Երկու ամիս է ինչ Վաշինգտոնում ստորագրեցին ինչ որ բան ու ասացին, թե արդեն խաղաղություն է։ Անցած երկու ամսում ԱՄՆ նախագահը 6 անգամ շփոթել է Հայաստանի անունը, Նիկոլի անունը։ Նրան ընդհանրապես, այն օրը ասում էր մեր տղան, երեկ էլ սա գնացել հիշեցնում էր իր մասին, թե բարև ձեզ, ես Հայաստանի վարչապետն եմ, ու ասում էր շնորհակալություն։ Ես չեմ, դուք եք, հույսներդ կդնեիք այդ մարդկանց վրա։ Այս կարգի խաղաղության մասին դուք լսած կաք երբևէ։ Իսկապես մտածում եք, թե հարց են լուծելու մեզ համար իրենք։ Մեր բարդ տարածաշրջանում, այս իրավիճակում, երբ թշնամիները ատամները սրած սպասում են նոր պատառներ փախցնելուն, դարձյալ հարմար առիթ են սպասում, որ հոշոտեն, այս մակարդակի ղեկավարության վրա հույս եք դրել։ ԱՊՀ գագաթնաժողովում տեսակ պահվածքը, սուրճի շուրջ ձեռքառնոցին, ամենուր կլինի Վաշինգտոն, Մոսկվա, Դուշանբե, Կոպենհագեն, թե Շարմ էլ Շեյխ կամ այլ տեղ, Հայաստանի անունից ներկայացողը ծիծաղելի վիճակում է։ Այդ կադրերի մեջ մեր ողբերգականությունն է։ Գնացել ասում է, ինձ հիշեցիք, չէ, Հայաստանի վարչապետն եմ։ Եթե վաղը Ադրբեջանը հարձակում սկսի Հայաստանի վրա, ի՞նչ է Նիկոլն անելու։ WhatsApp-ով զանգելու է Թրամփին, ասի, թե Ալիևի տանկերի դեմը փակի, նա էլ փակի,